Mari, zic că o Arseni... Emily, ce ca închies o Arsene? Menk երկուս ասել տարբեր կյանքերով ենք ապրում. Իսկ չկա մի հատ փոքր բան, որ ձեզ կկապի. Ես կսպասեմ. Կդիմանամ ինչքան որ պետք է. Այս անգամ ես չեմ հանձնվելու. Այս անգամ ես եկել եմ, որ մնամ. Մարի, ինձ որ մնա, ես ամեն ինչ կանեմ, որ այդ տղեն քեզնից հեռու մնա, որովհետև ես զգում եմ, դու ավելին ես իմ համար։ Ամեն տարի գարնանը, այսօր, Armenia TV-ի եթերում։